սուրքը ինքամ շատ ավոր հպարտության չի թողում երևա։ Հպարտան անի կար ընկերները, իրա ուսիշները, իրա համակողացիները, բայց ես չեմ կար, սիվիճակի չեմ կուլող սպարձվածտան, որ ես սեղավես սուրքը տարատար։ Ինքը սպասելու եմ ինք տարել։ Ինքը կար եմ ամար, միշտ կար։ Չեմ կարա չսպասել։ Ես իմ էլ վերջի լուսանուկարն է իրան էլ զորամասի մոտ են։ Ասի բալ ես մի վերջին անգամ էլ այն դեմքից ոնց այրեմ, որ լավ էլ է այմ ամար, իսկ ստեղ էլ ինչ է պարտազենք իմ Չգիտեմ, ես էր մեր պատմությունը, մեր պատմության ավարդը երջանկության ավելի պատմության ավարդը եղավ սեպտեմբերի 25-ը։ Մի վարկյանում կարող մարդը կորցնի իր ամբողջ կյանքի երջանկությունը, ու կորցրեցինք մենք։ Մի վարկյանում կյանք արժանի ունի։